Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանի կողմից ստորագրված Արցախի լուծարման հրամանագրի չեղարկման հնարավորությունը շարունակում է օրակարգային մնալ։ Առաջարկվում են տարբերակներ Արցախը որպես պետություն պահպանելու համար։ Իր հոդվածում նման առաջարկով հանդես է եկել նաև Արմեն Աշոտյանը։ ՀՀԿ-ի կալանավորված փոխնախագահն առաջարկում է կիրառել պետություն առանց տարածքի մոդելը։ Արցախի հանրապետության գոյությունը չպետք է ավարտվի 2024 թվականի հունվարի 1-ին։ Կարելի է եւ պետք է վիճել, քննարկել, որոշել այս բանաձևը կյանքի կոչել ուղիների, մոդելների եւ հնարավորությունների շուրջ։ Սակայն ակնհայտ է, որ Արցախի հայկականության վերականգնման հեռանկարը ռեալ պահելու համար իմպերատիվ պահանջ է Արցախայության կազմակերպումը եւ գոյության շարունակությունը որպես քաղաքական գործոն։ Միաժամանակ Աշոտյանը հորդորում է այս ամենին զուգահեռ վտանգի տակ չդնել Բաքվում գտնվող Արցախի վերնախավին։ Հանրապետական կուսակցության փոխնախագահը պնդում է, չպետք է կորցնել նման մարդկային, ազգային եւ քաղաքական ներուժ ունեցող մարդկանց։ Քաղաքագետ Թևան Պողոսյանը ծանոթ է քաղաքական մի շարք մոդելների, որոնք առաջարկվել են Արցախի պահպանման համար։ Ասում է, նույնիսկ Շահրամանյանն է իր ստորագրած հրամանագրին դեմ, սակայն ցանկացած առաջարկ կախված է նրանից, թե արդյոք հայը պատրաստ է կանգնել պայքարի ճանապարհին, թե ոչ։ Ամեն ինչ կախված է նրանից, թե արդյոք հայազգը կանգնում է պայքարի ճանապարհին և ընտրում է, որ ամեն ինչ կանենք, ընտրենք մոդել, որ գնենք մենք։ Մինչև այդ Արցախի հարցը երեկի չծանվա։ Արցախի հարցը եղել է հիմքում, ինչի պատճառով ազգերի լիգան չի ճանաչել Ադրբեջանը, որտեղ համարել է, որ Ադրբեջանը ունի տարածքային նկարտումներ։ Պողոսյանը հիշում է, ողջ աշխարհի եւ միջազգային հանրության համար Ստալինի միայն մեկ որոշումն է ընդունելի եղել, այն է բռնակցել Արցախն Ադրբեջանին։ Այս քաղաքականությունը նաեւ այսօր է արդիական։ Հենց այդ նույն միջազգային միությունը աստորեն Ստրասբուրգում լսեցին, որ հենց իրաց ողջունների եւ խորհրդների պատճառով է եղել, որ Հայաստանը պետք է նույն ձեւի մոռանալ Արցախի մասին եւ համարել, որ Արցախը Ադրբեջանի տարածք է։ Մասնագետը վստահեցնում է, Արցախը որպես պետություն ունենալու բոլոր մոդելները կաշխատեն, եթե այդպես ուզի հայ ազգը։ Չի լինում, որ ասենք ասած այստեղ կա կոպի, ինչ-որ բան, եկեք կոպի անենք, հետո թեստ անենք։ Որտեղ հիմա մի առաջարկա, որը տալիս է հիմք, որ կա հնարավորություն, կան ալանդրանքներ պայքարելու համար։ Հենց որ պայքարի ճանապարհը ընտրվեց, վստահ եմ, որ ոչ միայն պարոն Աշոտյանը, այլ նաև շատ ու շատ այլ այլուն հայկական մտքեր կհավաքնեն մի սեղանի շուրջ, կքննարկեն տարբեր մոդելներում տարբեր էլեմենտներ, կավելացնեն, կմիացնեն եւ կգտնվի այն մեկը, որը ամբողջը համազգային ձևով աշխարհով մեկ համայնքամ ընտրելու է հիմքում եւ պայքարելու է։ Նման մոդելով պետություն ունենալու դժվարություններին անդրադառնալով քաղաքագետը նշում է, չի եղել, թող հայկականը լինի առաջինը։ Սեդամակարյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։